Ուրեն դու խմած ես երիտասարդ։ Ասեն խմած եմ, ինչ ես ուզում ինձանից։ Ես իմ մեքենան։ Ինչպես։ Հիմա դուք պետք է այսպես խմած նստեք ղեկին։ Այո, ես գնում եմ մեքենան։ Հիմա այսպես պիտի նստի ղեկին։ Ինչպես է վարելու մեքենան։ Այ քեզ բան։ Այ քեզ երիտասարդն է։ Աստվածիմ, նարե, ինչ ես մի տեսակ, պատկերացնում ես նոր մուտքի մոտ ինչ եղավ, լուսին է, տաննեց, մեր մուտքի առաջ մի երիտասարդ հարպած ընգաց էր, նստած այս ինքն, ինձ թվաց մուրացկան է, բայց հակուկապից չէր երևում, մոտեցա նոր տեսա, որ հարպած է, գիտես, մինչև էդ ինձ թվաց, որ վատ ես գումացցի, շտապ օգնություն կանչեմ, մարդուն օգնություն ցույց տանք, հետո զգացի, որ խմած է, ասես պետք չի, մորքուր, պատկերացնում ես ուրենք ասել, իսկ ինչ վիճակում են մեր երիտասարդները, նարե, հետո թողեց գնաց մեքենա նստեց, հարպած վիճակում նստեց ղեկին, ինչ են ես երիտասարդները, չեմ հասկանում, լավ, ինչ որ շատ խոսեցի, լուսի, կարծում եմ մեր մուտքից չեր, չէ այդ տղան, ինչ որ ես իրեն չեմ ճանաչում ու չեմ տեսել, ինչ ես լաս լինում նարե, ինչ եղավ, պատմություն ազդեց վրատ, իմ անայ չէի պատմի, լավ, դե որ այդպես ես գնամ փոխվեմ, գնամ։ Արթուրնա, ինչի պատասխանում։ Ես գնում եմ իջնում ներքև։ Նար, նար է, ես սենյակ ունեմ, որ ժամին էլ Արթուրը գա ինձ ասեք։ Լավ, վստահ եմ, որ կգնա Նարեի մոտ։ Հանջատաց եմ։ Նարենի զանգի։ Նոր զանգեց խոսեց, չնայց չիշտ ես ասում, միատ էլ ես զանգիմ։ Ալը։ Նարե։ Արսեն Արտուրը ստեղը։ Տանը։ Չէ, դրսում։ Դու դրսում ես։ Չէ, իջնում եմ հիմա։ Նարե ջան, մի իջի։ Արսեն, ես իջնում եմ, իսկ դու արի իրան տար։ Ես կգամ, բայց լավ կլինի, որ դու դուրս չգաս։ Արսեն, Արթուրը խմած է, կարողա մինչև քո գալը չսպասի, դրա համար իջնում եմ, որ հանկարծակի այդ վիճակով ավտո չքշի, արի դու։ Գնամ Արթուրի հետևից։ Հետդ գալիս եմ ես։ Չէ, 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 դու մնա, լավ կլինի, որ այստեղ լինես, Գրիգորյանը հարցնի, ուր գնաց, ասես, որ Արթուրի հետևից եմ գնացել, հա։ Լավ։ Լավ, գնացի։
Գնաց Արտուրին բերի։ Հա։ Փառք Աստծո։ Փաստորեն այնտեղ էր։ Այ Արտուր։ Որ չգիտի գնա թե մնա։ Դեղդ խմել ես։ Հա։ Չէ, ես կմնամ, ու պետք է գնամ։ Կմնամ։ Մի հատ Արտուրի մամային զանգեմ, ռոպեն մեկ զանգում է։ Ինչ ալինելու չգիտեմ։ Արտուր։ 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 Խնդրում եմ մի հատ բաց։ Ինչի է կարնարը, մեկա քեզ չի հետաքրքրում, ինձ հետ ինչա կատարվում։ Կնա, գնա տուն բարձրացի, կնա ձեր պարկա ձեր, կնա հանգստացի, մի ներվայնացի, ինձ էլ մի ներվայնացրում։ Բես ինչ Արտուր։ Մատանը։ Տեսնում եմ, որ մատանի ինչ ասա նշանակում։ Ես Անիտա հետ խոսել եմ, ես ասել եմ, որ իրեն չեմ սիրում։ Ինչ ես խոսում, ինչ ա նշանակում խոսել եմ Անիտայի հետ։ Չեմ սիրում իրեն։ Արտուր, ինչ ես խոսում, ես քեզ խնդրել էի, չէ, խես տենց բան արել։ Արա, դու չես հասկանում։ Ես քեզ խնդրել եմ, չէ՞ որ տենց բան չանես։ Ես քեզ եմ սիրում։ Նարը։ Երիկա Արտուր։ Ես քեզ սիրում։ Մի եմ սայլ։ Ես ուզում եմ ասեմ, որ դու հասկում ես։ Ես ուզում եմ ասեմ, որ դու հավատաս։ Ես հավատում եմ, Երիկա։ Դու շատ սխալ բան ես արել, կարաս հասկանաս, խնդրում եմ, ախեր դու հազար անգամ ասել ես, որ սիրում ես այդ աղջկան, ինչ փոխվեց քո մեջ։ Կբացատրես ինձ, Արտուր։ Արա, դու հանգիստ։ Խնդրում եմ, կգնաս խոսաս հետ, ասես որ չգիտեմ, մի բան ասա հաշտվի հետ, կարաս տենց բան անես իմ համար։ Արա, դու հանգիստ եղի։ Արտուր, ես չեմ ուզում, որ դու իմ պատճառով չի։ Հազար անգամ ես ասել, որ սիրում ես, ինչ աղավ, ինչ աղավ կարաս բացատրես։ Ես քեզ եմ սիրում։ Արտուր, չի կարա տենց լինի։ Ու դու էլ գիտեմ, որ ինձ ես սիրում, ու ինձ համար հետա կարևորը։ Հետա իրականություն, ու դու փախնում ես իրականությունից, ինչի։ Ինչ ես ինձ համոզում, որ չես սիրում, ինչ ես քեզ համոզում, որ չես սիրում, ինչ ես փախնում այդ իրականությունից։ Նարը, ես այսքան հեշտ չեմ հանձնվի, ես ամեն ինչ կանեմ, որ հավատաս։ Հավատում եմ ես արդեն, հավատում եմ, Արտուր, հասկացա։ Բա որ հավատում ես, ինչ ես այսքան շուտ հանձնվում, Նարը, ինչ ես հանձնվում, ինչ ես թողում ես ամեն ինչը սենց։